Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Էս ինչ յուրօրինակ մոտեցում էր էս։ Ուրեմն սա մեր մահվան դեսպանն է, եկել է դժոխքից, ասելու, որ արդեն Նիկոլի ժամանակն է, վերջապես հեռանալու դժոխք, եւ Նիկոլին, Նիկոլի կենակցին եւ Նիկոլի ամբողջ թիմին արդեն դժոխքում սպասում են։ Սա Նիկոլի մեղքերն են, որ եկել է թվարկելու, որ դժոխքի շատ քիչ պատիժ մարդիկ, ովքեր որ պատիժ են կրում հիմա դժոխքում, շատ քչերն են, որ այսքան շատ մեղքեր են գործել եւ այդպես սրբապղծություն, նեռապաշտություն, թալան, դավաճանություն, չարություն, նենգափոխություն, պարտություն եւ այլասերվածություն, որի մասին ասեցինք արդեն, ու սրբապղծություն, որը եւս ասեցինք։ Սա խնդրում ենք մենք դժոխքի դեսպանը պահի։ Ուրեմն մի քանի բան, որ մենք շատ հստակ ուզում ենք հայտարարենք այսօր։ Մենք չենք ասում, որ մենք ընդհանրապես քաղաքական կազմակերպություն չենք, քաղաքական ուժ չենք, եւ մենք որևէ քաղաքական հավակնություններ չունենք, ըստ այդմ չենք պատասխանատվություն ստանձնում հեղափոխության համար։ Մենք սա անում ենք, որպեսզի բոլորին կոչ անենք վերջապես դուրս գալ պայքարի, որովհետեւ սա արդեն ընդհանրապես անընդունելի է եւ ինչպես անցած անգամ ասում էինք, Նիկոլը հատեց վերջին կարմիր գիծը։ Ես հասկանում եմ, որ բոլորը հիմա սպասում են, որ հայ առաքելական եկեղեցին ճիշտ քայլեր կձեռնարկի եւ վերջապես կառաջնորդի ամբողջ պայքարը։ Ինձ իրավունք չեմ վերապահում մեկնաբանելու հայ առաքելական եկեղեցու մոտեցումը։ Ես կարող եմ միայն խնդրել նրանց, որ առնվազն երթ անեն, որպեսզի հին ավանդության համաձայն առաջինը էքզորցիզմ անեն այս չարիքի, որը որ զավթել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եւ իր չարիքը ոչ միայն մարմնավորում է, այլ նաեւ տարածում է ամբողջ Հայաստանով, ինչի պատճառով մենք տեսնում ենք անդադար արհավիրքներ, անդադար կորուստներ եւ անդադար տառապանք։ Ու մենք տեսնում ենք հենց Նիկոլի պատճառով, թե ինչպես է գլորվում անդունդ մեր սիրելի Հայաստանը։ Այսպիսի հայտարարություններով դուք իրատեսական եք համարում, որ որևէ բան կարող եք փոխել։ Տեսեք, ես գիտեմ մի բան։ Երբ որ պայքարը ընդհանուր մարում է, ինչպես հիմա եղավ, եւ 5 տարի շարունակ ցավոք սրտի մենք պետք է ասենք, որ տարբեր ուժերը երբեմն հենց հատուկ մարեցրել են պայքարը, կհանդգնեմ նման բան ասել։ Այնուամենայնիվ ես գիտեմ, որ պարբերաբար, նույնիսկ փոքրիկ կայծերով հնարավոր է վերականգնել պայքարը։ Ես նաև հասկանում եմ, որ հիմա եղանակային պայմաններն էլ թույլ չեն տալիս, որ մեծ պայքար լինի, բայց ես վստահ եմ։ Շատ շոգ է, հա, Դե շոգի ինչ որ մարդիկ գոնե միգուցե դրա համար։ Համենայն դեպս Քաղաքացում այդ մարդկանց օդի վրա շատ լավ եղանակ է, հրաշալի քայլելու համար առավոտ։ Այդ դեպքում հիանալի առավոտյան հով է միանշանակ։ Նորից, ես ինձ հա թող անեն միանշանակ, մենք անընդհատ բոլորին հանդես ենք գալիս կոչով, կոչ ենք անում մարդկանց, որ իրենք ակցիա անեն։ Անընդհատ ասում ենք, չեք ուզում մեզ միանաք, մենք կոչ ենք անում, որ հենց մեզ միանաք։ Մենք կոչ ենք անում, որ ակցիաներ անեք։ Մենք կոչ ենք անում նաև, որ ընդդիմությունը, եթե չի կարողանում առաջնորդել պայքարը, վայր դնի մանդատները վերջապես եւ դուրս գա ազգային ժողովից։ Դա ինչ անի։ Դուրս գա եւ համարենք, որ մի տարի բանը մնացել, մենք այս տարում կարող է Սյունիքը կորցնենք։ Ու ընդ որում մենք շատ հնարավոր է, որ շատ շուտով կկորցնենք Սյունիքը, որովհետեւ 5 տարի շարունակ մենք տեսնում ենք, թե ինչպես էր Նիկոլը տարբեր բաներով կոծկում լուրջ բաները, փոխում էր մարդկանց ուշադրությունը եւ միանգամից կարողանում էր անել այն, ինչ որ փաստացի անում էր։ Դուրս գան փողոցային պայքարի, հա, մանդատները Այո, դուրս գան փողոցային պայքարի։ Հիմա տեսեք, մարդիկ ասում են, որ փողոցային պայքար արել ենք, բայց չի հաջողվել։ Ոչ, երբևիցե հաստատակամություն չի դրսևորվել։ Բոլոր ցույցերի մենք մասնակցել ենք, փոքր ցույցերի, մեծ ցույցերի, բոլորին մասնակցել ենք եւ հստակ տեսել ենք այն հաստատակամությունը, որ Նիկոլը իր կեղծ հեղափոխությամբ, իբր թե դրսևորեց, իրենք չեն դրսևորում։ Եվ դրա համար ամբողջը տապալվում է։ Նիկոլ Փաշինյանի վերջին օրերի եկեղեցու եւ եկեղեցականների դեմ արված հայտարարությունները, թե ընդհանրապես պահանջում եք, որ հրաժարական ներկայացնի։ Տեսեք, 5 տարի շարունակ մենք անընդմեջ Նիկոլի դեմ պայքարում ենք հայտարարելով, անվանելով իրեն դավաճան, անվանելով իրեն հանցագործ, քրեական օրենսգրքի մի շարք հոդվածները ոտնահարած, սահմանադրությունը ոտնահարած եւ ազգի պատիվը փաստացի ընդհանրապես կործանած մարդ։ Այնուամենայնիվ, այժմ ինքը այն վերջի հնարավոր գիծը հատեց, որի բացատրությունները ինքը ընդհանրապես չունի։ Այսինքն, եթե առաջ ինքը ինչ-որ բաներով փորձում էր նենգափոխությամբ բացատրություններ ներկայացնել եւ ցավոք սրտի հանրության ինչ-որ խավի վրա դա ազդում էր, ապա այժմ ոչ մի ձևով ինքը չի կարող բացատրություններ ներկայացնել։ Հետո ի աջակցություն եկեղեցու մեկ անգամ արդեն իսկ ակցիա եղել է այստեղ։ Այո։ Բայց դրանից հետո շարունակվում են գրառումները, այսօր եւս Նիկոլ Փաշինյանը կրկին անդրադարձել եկեղեցուն արդեն վեհափառին։ Եվ ինչով եք պայմանավորում, որ այնուամենայնիվ հասարակական արձագանք չի լինում այստեղ, օրինակ դուք 3 հոգով եք։ Այո։ 3 միլիոն բնակչությունից։ Ահա, տեսեք, առաջինը ինձ համար երբևիցե քանակը խնդիր չէր։ Ցավոք սրտի 18 թվականին, երբ որ, չնայած որ ես ընդդիմադիր էի, բայց 18 թվականին ինձ համար ակնհայտ էր, որ ամբողջը արվում է հենց Արցախը հանձնելու համար, եւ դրա համար 18 թվականին ես չեմ մասնակցել ու ես տեսել եմ, թե ինչպես մարդիկ զուտ խաղի համար սկզբից, հետո ինչ որ թույլտվության, թողտվության եւ այլնի պատճառով դուրս են գալիս փողոց, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես ամենացածր խավը մեկ էլ փակում էր փողոցները։ Այդպես մենք տեսանք, թե ինչպես կարողանում են ավերել ամբողջ երկիր, երբ որ խոսում է մեծամասնությունը։ Մենք խնդիր չունենք մեծամասնությամբ։ Մենք այսքանով շատ ավելի շատ ենք ներկայացնում ազգը, քան այն մեծամասնությունը, որ ընդհանրապես թմբիրի մեջ է։ Գալով իմ հարցին, հա, շարունակ։ Ահա, հիմա գալով ձեր հարցին, ես մի հատ բան ասեմ, որ երբ որ հատում են կարմիր գիծը ու երբ որ այսօր արդեն դժոխքի դեսպանն էլ եկել է, ես մտածում սա Նիկոլի վերջն է։ Ես մտածում եմ, որ եթե հիմա ինքը ինչ որ քայլեր չձեռնարկի, մինչև աշուն էլ ինքը չի լինի։ Ձեռնարկվում է, կրթվելը նորաձև է, ասում է, ովքեր հարցեր ունեն, կարող են գալ մասնակցել, անվճար է, բոլոր հարցերի պատասխանները կստանան եւ այլևս չեն ասի, որ Շատ կներեք, եթե ինձ սխալ հասկացաք, իր միակ ձեռնարկելը դա գնալ նստել բանտ ու ասել. ես պետք է ներկայացնեմ իմ ամբողջ մեղքերը, խոստովանեմ, թե ինչքան միլիարդ ինձ տվել է Ադրբեջանը, որպեսզի ես հանձնեմ Արցախը, թե ինչ եմ արել, որպեսզի 18 թվականին կարողանամ զավթեմ իշխանությունը, թե ինչ եմ արել, թե ինչպես եմ թալանել ամբողջ Հայաստանը։ Սա է իր ձեռնարկության հնարավոր տարբերակ, ուրիշ ոչ մի տարբերակ ինքը չունի։ Այս պահին միակ բանը իր դա նստել Բերդ եւ ամբողջ մեղքերը քավել Բերդում։ Տիկին Էլեոնորա, վարչապետ Փաշինյանը գրառում է արել, որ հոգևոր անվտանգության տեսանկյունից շատ կարևոր է իմանալ զավակ ունի թե չունի կաթողիկոսը, դրա պատասխանը պահանջում են նաև իր կառավարության մյուս անդամները։ Հոգևոր անվտանգության հարցը ձեզ համար որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ այդքան կարևորություն ունի, ունեն սերունդներ մեր կուսակրոն եկեղեցականները, թե չունեն։ Տեսեք, ես հոգևոր զարգացման ճանապարհով գնացող մարդ եմ։ Ըստ այդմ ես գիտեմ, որ եթե ես լինեի մեր եկեղեցականների տեղը, ես ընդամենը կասի անառակ որդի, ավելի խորը բաների մասին մտածի, բայց քանի որ այս պահին ես զուտ հայ ազգն եմ ներկայացնում, ես զուտ որպես հայ եմ հանդես գալիս, բայց նաև որպես մասնագետ, ես գիտեմ, որ այն մարդիկ են սկսում փորփրել մյուսի ներքնազգեստը, ովքեր իրենք իրենցով եւ ոչ մի բանի ունակ չեն, եւ ըստ այդմ ես կկասկածեմ ուրեմն, որ Նիկոլի որդիները եւ զավակները Նիկոլի զավակներն են, եւ ըստ այդմ թող ինքը ավելի շուտ իր կեղտոտ ներքնազգեստը փորփրի եւ չհամարձակվի ընդհանրապես եւ որևէ հոգեվորականի հասցեով իր կեղտոտ բերանով մի բան խոսել։ Այսինքն, որովհետև հոգևորականներն իրականում, հա, ձեր կարծիքով որևիցե մեղք չեն գործել եւ այն հանրային, հա, շրջանում տարածված տեղեկությունները, որոնք առնչվել են որոշ հոգևորականների, օրինակ, իրականության հետ աղերս չունեն, թե պետք չի այդ մասին խոսել։ Օրինակ, Տեսեք, ես օրինակ, ինչու եւ ինչպես, օրինակ, ինչ որ մի հոգևորական Bentley ձեռք բերել, այդ մասին չպիտի խոսել։ Տեսեք, առաջինը ես համարում եմ, որ հոգևորական դաշտը ինքը պիտի պատժի նրանց, ովքեր որ խախտում են իրենց կողմից վերցված կանոնները։ Ամենևին ոչ հասարակությունն է եւ ոչ պետությունն է, որովհետեւ եթե հասարակությունն է կամ պետությունն է սկսում այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկել, մենք ավերում ենք հիմնականը, մենք ավերում ենք եկեղեցու հիմքերը։ Ինչ վերաբերում է հոգևորականներին, որոնք որ հնարավոր է որ սխալներ են արել, հատկապես ներքևի մակարդակի հոգևորականները, ապա նրանք այս ազգի մասն են։ Երբ որ պետության գլխին կանգնած է ազգի տականքը եւ ամբողջ ազգը գլորվում է ներքեւ, ապա ներքեւ գլորվում են նաեւ նրանք, ովքեր որ տարբեր վայրերում են, այդ թվում միգուցե հոգեւորական են եւ միգուցե նրանց մեջ կարող են լինել մարդիկ, ովքեր որ սխալվել են։ Նրանք կքավեն իրենց մեղքերը եւ կլուծեն հարցերը, բայց դա իրենց ներքին հարցն է եւ ամենևին ոչ մեր։ Շնորհակալություն։ Հարգելի սատանա։ Մահվան ուրվականներ անել է հաշվում։ Բայց կարա խոսա։ Պարոն դեսպան, մի քիչ կգաք էս կողմ, կարող եք խոսել։ Ձեր գործողությունները այսպես։ Դեռևս միայն ուղերձ է Նիկոլին, որպեսզի ինքը հասկանա, որ ժամը արդեն հասունացել է։ Չի խոսում, երեխեք, հələ մի րոպե։ Նիկոլը ինքը իրա դատը տարել։ Այդտեղ ոչ դեսպան, ոչ հոգիներ, ամեն մարդ իրա դատաստանը ինքն է կատարում։ Նիկոլն իր համար Հիմա դուք եկել եք, որ հիշեցնեք իր գործողությամբ, ամեն ինչով։ Չի կարելի ազգին դավաճանել եւ արդար մնալ։ Հիմա եթե արդեն այս ձեր ձեռքի եղած մեղքերը ձեր կարծիքով գործել է Փաշինյանը, եկել եք որպես մահվան դեսպան, որ տանեք Փաշինյանին։ Սա ուղերձ է Փաշինյանին, թող ինքը կատարի համապատասխան եզրահանգումները։ Ինչ անի, հա, սրանից Որ դժոխքի դեսպանը եկել է եւ ասում է, որ դժոխքում իրեն սպասում են։ Բայց Աստվածաշունչն ասում է՝ մի դատիր, որ չդատվես։ Մտավախություն չկա, որ ոստիկաններն Տեսեք, երբ որ սխալը չենք անվանում սխալ, երբ որ չարիքը չենք անվանում չարիք, մենք հնարավորություն չենք տալիս մարդուն ուղղվելու։ Աստվածաշնչում երբեք չի ասվում չարիքը մի անվանիր չարիք եւ մի պայքարիր չարիքի դեմ։ Այն օրենքով, որով դատում ենք Նիկոլին, մենք նույնպես այդ օրենքով դատում ենք չարիքից մաքրվելու եւ դեպի լույսը գնալու, այսպես։ Պետք չէ այդ նախադասությունը սխալ կոնտեքստում օգտագործել։ Դա շատ նուրբ նախադասություն է։ Մի դատիր, որ չդատվես։ Այո, ամբողջ քրիստոնեության առանցքը նրա մասին է, որ մենք մաքրվում ենք չարիքից, մենք հասկանում ենք մեր ներսի սխալը եւ գնում ենք մաքրման ճանապարհով։ Սա Նիկոլի մաքրման ճանապարհն է։ Լավ։ Գայանե կենտրոն կգաք։ Նախ այսօր բացի այսօր մենք մեզ հետ ունենք նաև պաստառ, որտեղ մեր հայոց քրիստոնեության մեր սրբերն են, որոնք եկել են նզովելու Նիկոլ Փաշինյանին։ Լավ։ Ձոր դեմքին մի պայք, ներքևից էլի մի կողմ մեկը տասեք։